նորից ես։ Ես ամբողջ իմ գիտակցական մանկությունը, պատանեկությունը չէի կարող երազել ու սպասել, որ մի օր Ռիփսիմե Խուրշուդյանը մեր տաղավարում կերգի։ Թող տարին բարի լինի, ուրախություն թող լինի, մարդու մեղակ ձեր շեմին, սա մի առատ նոր տարի։ Ձեր գլխի աստղերի միջանոց այդ տոնական տրամադրությունը շարունակում են ապահովել մեզ համար։ Of a world where every neighbor is a friend. Գյումրին վերք ունի։ Բայց այդտեղ տունը չկա։ Feliz Navidad։ Ու չգիտենք էլ։ Ու չգիտենք։ La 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 la։ Շնորհավորում ենք, շատ ենք սիրում ձեզ։ Շնորհավորում ենք, շատ ենք սիրում ձեզ։ Կարաոկե 963։ Եթե արդեն տեսել եք տոնածառի գները եւ զարմանքից ընկել եք բազկաթոռին, ապա մի շտապեք վեր կենալ։ Շարունակեք դիտել իմ հաղորդումը, որովհետեւ ես պատրաստվում եմ թոթափել ձեր ամանորյա լարվածությունը։ Ես Ավետն եմ, դուք գտնվում եք 963 կարաոկեում եւ մենք սկսում ենք ողջույն բոլորին, եկեք ծափահարություններով միմյանց ողջունենք ու իհարկե սիրելի դիտողներ, ես մեծագույն սիրով ուզում եմ ներկայացնել իմ այսօրվա հյուրերին։ Ծանրամարտի օլիմպիական խաղերի բրոնզե մեդալակիր, Եվրոպայի կրկնակի չեմպիոն, լեգենդար Ռիփսիմե Խուրշուդյան։ Ողջունում եմ բոլորին։ Ողջույն Ռիփսիմե։ Ողջույն։ Շարունակում ենք երիտասարդների աշխարհի չեմպիոն, մեծահասակների Եվրոպայի չեմպիոն Ալեքսանդրա Գրիգորյան։ Ողջույն Ալեքսանդրա։ Եւ նրանց հակառակ թիմում միասին նրանց հետ կմրցեն Հայաստանի թենիսի ազգային հավաքականի գործող պրոֆեսիոնալ մարզիկ Անի Ամիրաղյանը։ Բարի օր Անի, եւ իհարկե ֆուտբոլիստ լեգենդար, շատ հայտնի տեսահոլովակի մի հրաշալի անձնավորություն Դավիթ Մանոյան։ Ողջույն բոլորին։ Ես շատ ուրախ եմ, որ դուք իմ տաղավարում եք, ինձ համար մեծ ուրախություն է հենց այս ամանորյա եթերը կիսել ձեզ հետ միասին։ Նախ եկեք հասկանանք ոնց ենք, ոնց է տրամադրությունը, ոնց ենք պատրաստվել ու պատրաստվում ամանորին։ Շատ լավ, ես պատրաստվել եմ արդեն եւ Ամեն ինչ սարքել ֆուլ եք։ պատրաստ եմ, այո։ Հրաշալի, տոնածառը առել եք։ Իհարկե։ Անցած տարվանից Ոչ, կար։ կատակ եմ անում։ Դա ձեզ մոտ ոնց Տոնածառը է։ նույնն է։ Տոնածառը նույնն է։ Հինգերորդ տարին է Հինգերորդ տարի։ Այո, իհարկե։ Մյուս տարի կարող եք նշել։ Մտածում ենք բնության մասին։ չենք Հասկացա, աղտոտում։ արհեստական է տոնածառը։ Իհարկե։ Այո, մերն էլ։ Ուղղակի մենք շատ ենք փակել, չի երևում որ տոնածառ կա, բայց անկեղծ տոնածառ այնտեղ կա։ Ռիփ, ձեզ մոտ ոնց է։ Դե ես անցած տարի եմ գնել տոնածառս ու տոնական տրամադրություն է ինձ մոտ։ Ընտիր։ Իսկ Ալեքսանդրա։ Մենք դեռ չենք պատրաստվել։ Շատ լավ է։ Բայց Գյումրի ձյուն էր եկել արդեն։ Գյումրիում ձյուն է եկել, այդ արդեն տրամադրող է։ Իսկ Այո։ մենք ձյաներս դեռ չենք տեսել։ Լավ, այսպիսի մի հարց։ Որ երգն է, որ ձեզ թեկուզ ամառ օրով կարող է հիշացնել նոր տարվա մասին։ Անի, խնդրեմ։ Last Christmas I gave you my heart, but the very next day you gave it away. Okay, Թեթև Ջեքսոն։ Այդ Անի տարբերակը, դա քո տարբերակը։ Ինձ թվում է ABBA-ի Happy New Year-ը։ Շատ բարի, հիմա կհասկանանք ինչու շատ բարի։ Ռիփ, քո տարբերակը։ Թաթա Սիմոնյան, նոր տարի։ Էլի տոնածառ։ Ինձ թվում է, հայկական երկու ընտանիքներ կան, ովքեր բաժանում են երկու կատեգորիայի։ Ժամը 12-ից հետո ընտանիքներ, որտեղ հնչում է թաթա, եւ երկրորդ տարբերակը ուղղակի չկա։ Չկան Ուղղակի այդպիսի չկա, ընտանիքներ, այո։ որտեղ չի հնչում թաթա, կամ գնում են քնելու։ Այո։ Ալեքսանդրա, քո Happy New Year, Happy New Year։ Maybe all. Լավ, իրականում անկեղծ մեզ մոտ իսկապես տոնական տրամադրություն է, վստահ եմ սիրելի դիտողներ ձեզ մոտ եւս պատրաստել եք ամանորյա արդեն մաս-մաս պատրաստեք, տեղավորվեք, հարմար տեղավորվեք, որովհետեւ ես ձեզ ուզում եմ առաջարկել ինձ հետ միասին տեղափոխվել առաջին փուլ։ Գնացինք։ Դե ինչ, մենք առաջին փուլում ենք եւ ես մեծ սիրով բացատրեմ առաջին փուլի կանոնները։ Տեսեք, առաջին փուլում էկրանին հայտնվում է երգ։ Մասնակիցները պետք է երգեն այդ երգը, բայց պետք է լրացնեն բաց թողնված բառը միմիայն երգելով։ Ունենք 6 բառ, բնականաբար 6 բառից քանի բառը որ ճիշտ եղավ, այդքան միավոր մասնակիցը բերում է իր թիմին։ Բայց որպեսզի մենք կարողանանք ընտրել երգերը, մենք պիտի ենթափուլային խաղ խաղանք, որ առաջին փուլում կոչվում է Ես ասեմ, ես ասեմ, ես ասեմ։ Բացատրեմ ես ասեմի կանոնները։ Տեսեք ինչ ենք անում։ Ես կարդում եմ հարցեր, որ թիմը, որ գիտի այդ հարցի պատասխանը, ասում է ես ասեմ ու պատասխանում է։ Մենակ ես ասեմով տարբերակն ենք հաշվում, իսկ որ թիմը, որ պատասխանում է, բայց սխալ է պատասխանում, հնարավորությունը անցնում է մրցակից թիմին։ Սա փուլը եւ ենթափուլը, իսկ հիմա ձեզ ներկայացնեմ այն երգերը, որոնք որ առանձնացրել ենք ձեզ համար առաջին փուլում։ Ուշադրություն։ Առաջին երկու երգը հետևյալն է. Հայ աստղեր Նոր տարի եւ Թաթա Սիմոնյան Ձյունանուշ։ Ահա, սրանք երգերն են, որոնց համար դուք պետք է, այսպես ասած, պայքարեք։ Իսկ մեր բոլոր հարցերը բնականաբար կապված են Ամանորի հետ, հարցերը Ամանորի սովորույթների, ավանդույթների եւ այսպես։ Աշխարհով մեկ ճամփորդելու ենք։ Ուշադրություն, առաջին հարցը։ Ինչ էր Home Alone, տանը մենակ ֆիլմում փոքրիկ երեխայի անունը, ով պայքարում էր գողերի դեմ։ Ես ասում։ Այո, Քևին։ Ճիշտ է, Քևին առաջին տարբերակը ունենք, 1-0 օգուտ Դավիթի եւ Անի։ Երկրորդ հարցը։ Որ հայտնի արտահայտությամբ էր սկսվում Mariah Carey All I Want for Christmas հայտնի երգը, տարբերակները կարող եմ կարդալ, իսկ եթե չէ, դա արդեն վաղուց մեմ է դարձել իրականում, բայց կարող եմ կարդալ տարբերակները։ Երևի։ Կարդամ։ Կարդացեք։ Գնաց։ Holly Jolly Christmas, It's Time, I'm Happy եւ Merry Christmas։ It's time. Բայց ասա ես ասեմ նոր։ Ես ասեմ, ես Ասա։ Ճիշտ է, it's time, իսկ կարող ես իր ձևով ասել։ Ասա։ Մոտավորապես սենց էր։ Ճիշտ է, դե մենք Mariah Carey-ին չենք, բայց հաշիվը 1-1 է հավասար։ Այո։ Անցնում ենք երրորդ հարցին։ Ուշադրություն։ Feliz Navidad երգը որ լեզվով է երգվում։ Տարբերակ 1 ֆրանսերեն, տարբերակ 2 իսպաներեն, տարբերակ 3 պորտուգալերեն եւ տարբերակ 4 իտալերեն։ Ես ասեմ, Խնդրեմ։ իսպաներեն։ Այո, ճիշտ է, իսպաներենով է երգվում երգը Feliz Navidad։ Գնաց։ Feliz Navidad։ Ու չգիտենք էլ։ Ու չգիտենք։ Լա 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 լա։ Էդ էլ է Հայկական իսպաներեն։ ավանդույթն է։ Այ լա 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 հատկապես իսպաներեն էր։ 2-1 է դառնում հաշիվը եւ մենք տեղափոխվում ենք չորրորդ հարցին։ Անցնում ենք չորրորդ, գնում ենք դեպի չորրորդ հարցը։ Ինչով է առանձնանում եղջերու Ռուդոլֆի մասին երգվող երգը։ Ինչով էր առանձնանում Ռուդոլֆը, լավ, այսպես հարցը ձևակերպեմ։ Նա, խնդրեմ։ Ես ասում։ Այո։ Կարմիր քիթ։ Ճիշտ է, կարմիր քիթ ուներ, այո, նա Սանտա Կլաուսի ամենահայտնի եղջերուն էր եւ հենց այդպես էլ կոչվում է երգ իրականում, Rudolph the Red Nose երգն էր, շատ հայտնի։ Սպորտից հարց։ Հաշիվը դարձավ 3-1, այլևս ոչինչ փոխել չեն կարող 3-1 հաշվով, բայց ես ուզում եմ կարդալ վերջին 5-րդ հարցը, գուցե սա մեր կյանքում ինչ-որ բան փոխի, ընդամենը Ամանորի գիտելիքների հետ կապված։ Ինչ երազանք ուներ Սարսե սիրտը Frozen մուլտֆիլմից հայտնի ձնեմարդ Օլաֆը։ Որ դառնար մարդ։ Ինչ։ Դառնար մարդ։ Չէ։ Օլաֆը չէ։ Լավ, եկեք տարբերակները կարդամ։ Որ միշտ լիներ ամառ ու ինքը չհալչեր, միշտ խաղաղություն լիներ, երրորդ տարբերակ, որ եղջերուն գտներ իր երկրորդ կեսին եւ չորրորդ, որ Էլզան կրկին կարողանար վերադառնալ իր ընտանիք։ Որ միշտ ամառ լիներ։ Ճիշտ է, որ միշտ ամառ լիներ, այո։ Օլաֆը երազում էր, որ միշտ ամառ լիներ, իսկ ես միշտ երազում եմ, սիրելի դիտողներ, որ իմ հյուրերը միշտ ունենան բարձր տրամադրություն, իհարկե ինձ հետ միասին։ Դե ինչ, հաղթեց Անի Ամիրաղյան եւ Դավիթ Մանոյան զույգը, եւ դուք եք ընտրում առաջին երգը։ Դե խնդրեմ, ասեք, որ տարբերակն եք ընտրում դուք։ Ունենք երկու երգ՝ Թաթա Սիմոնյան Ձյունանուշ եւ Հայ աստղեր Նոր տարի։ Եւ ով է երգում։ Հայ աստղեր Նոր Հայ տարի։ աստղեր, հա։ Հայ Իսկ մենք աստղերը երկուսով Արթուր կարող ենք Գրիգորյան։ Չէ, Դու մեկով պետք է չգիտես, երգենք։ չէ՞, դու Հայ աստղեր, այո։ Այ, ստիպված ես եմ երգում, լավ։ Դավիթն է երգում առաջինը։ Այո, մեր հաղորդումը այսօր բացում է Դավիթը Մանոյան, ֆուտբոլում փայլում է։ Հիմա տեսնենք, թե ինչպես է երգում։ Խնդրեմ, մենք ծափահարություններով Դավիթին ուղեկցում ենք դեպի երգահրապարակ, գնացինք։ Դե ինչ, սա բոլորիս հիշեցնում է մանկություն եւ վստահ եմ ձեզ եւս, սիրելի դիտողներ։ Սիրուն է, այսօր ինչ օր է ասա։ Խոսում են տես այդօր բոլորը, այսօր ինչ օր է ասա։ Ինչու է որ իմ սիրտը կա հիմա, երգ ու պարում ենք վաղուց կորած մի աշխարհ։ Վաղուց կորած մի աշխարհ հեռավոր, մանկության մի աշխարհ։ Գուցե կորչում է մի օր մանկությունը, և մի օրով ետ գալիս, և նոր տարի է այդ աշխուժ անունը, նա լույսերով է գալիս, գալիս է նա ու թակում բոլորիս դուռը փակ։ Գալիս է նաև որ նորից հավատանք ու սիրենք ու խնդանք։ Գնաց։ Դու նոր տարի, դու նոր տարի, մեզ նոր տարի մանկացրու փոխիր, մեր նոր տարի, գալդ բարի, մեզ նոր տարի, մոր նման ծամոքիր։ Իրականում դու իսկապես բարձրացրիր մեր տրամադրությունը ու շատ, չնայած Ես այս երգը վերջանում 20 տարի առաջ եղել լսել, այս մոտավոր։ Հավատա բոլորս, հավատա բոլորս։ Դու քո թիմին բերում ես իրականում երկու միավոր, ընդամենը, բայց եկենք ծափահարենք, այո։ Հիմա մենք տեղափոխվում ենք ձեր թիմ եւ հասկանանք, թե ով է առաջինը երգում։ Ես։ Արդեն որոշել եք։ Ես մեծերից զիջում եմ։ Ես ամբողջ իմ գիտակցական մանկությունը, պատանեկությունը չէի կարող երազել ու սպասել, որ մի օր Ռիփսիմե Խուրշուդյանը մեր տաղավարում կերգի ու ես էլ կլինեմ հաղորդավարը։ Այսօր երազանքներ են իրականանում, այսօր ամանոր է։ Խնդրեմ, տաղավարը, տաղավարն էլ է քոնը, երգահարտակն էլ է քոնը, տաղավարն էլ է քոնը։ Փորձենք, ուժերս Խնդրեմ։ փորձեմ։ Էս գիշեր ինչ եմ ուզում, երկու ծիծաղ եմ ուզում, ու կարմիր նանեն լինի, ոսկե գավաթ եմ ուզում, թող բոլորը իմանան, առանձնանալ եմ ուզում, ձյունանուշին վախցնել, մեր տուն տանել եմ ուզում, թող բոլորը քեֆ անեն, առանձնանալ եմ ուզում, ձյունանուշին վախցնել, մեր տուն տանել եմ ուզում, թող տարին տարի, թող տարին տարի լինի, ուրախություն թող լինի, ու թող տարի շեմի, տարի, նոր տարի, բայց ձյունանուշին սիրուն, տանելու եմ քեզ մեր տուն։ Ճիշտ է։ Նոր տարի է, նոր տարի, ձյունանուշիկ իմ բարի, էս գիշեր մեր տուն արի, տոնածառը զարդարի, էս գիշեր մեր տուն արի, տոնածառը զարդարի։ Մոտավորապես այս պատկերը ունի նոր տարվա գիշերը մեր տանը։ Էս գիշերով կարոտ եմ, Սիրտս սիրուն ծանոթ է, աննման երգչուհի, իմ սիրած ամոթ է, լուսին աչքերը թակի, թաքուն նայել ամոթ է, առանց են էլ քո լույսից, գետին ասած շաղոտ է, լուսին աչքերը թակի, թաքուն նայել ամոթ է, առանց են էլ քո լույսից, գետին ասած շաղոտ է, թող տարին բարի լինի, թող տարին բարի լինի, ուրախություն թող լինի, վարդում մեղակ ձեր շեմին, սա մի առատ նոր տարի, բայց ձյունանուշիկ սիրուն, տանելու եմ հենց մեր տուն։ Մի րոպե, ես ձեր տուն։ Նոր տարի է, նոր տարի, ձյունանուշիկ իմ բարի, էս գիշեր մեր տուն արի, տոնածառը զարդարի, էս գիշեր մեր տուն արի, տոնածառը զարդարի։ Համենայն Հուսամ դեպս, ստացվեց։ այո, համենայն դեպս, իսկապես ես վստահ եմ, որ Ռիփսիմեի համար շատ հեշտ է բարձրացնել 490 կիլոգրամը, բայց Թաթայի ձյունանուշին բարձրացնելը մեզ մոտ ստացվեց։ Երկուսով։ Ռիփսիմեն մենք երկուսով Այո։ միասին փորձեմ, որ հենց նոր ոնց որ ինչ-որ մեկի տնից եկած լինեմ, նոր տարի էր, էլի մեր մոտ երկու միավոր է բերում Ռիփսիմեն իր թիմին, եկեք ծափահարենք։ Համենայն դեպս կադրից էս կողմ մենակ մենք գիտենք, սիրելի դիտողներ, թե ինչ է տեղի ունեցել։ Այ դուք, եթե ուզում եք կոմենտներում գրեք, ես ձեզ առանձին կպատմեմ, կզանգեմ, կպատմեմ։ Իսկ հիմա ես առաջարկում եմ ամփոփել առաջին փուլի հաշիվը։ Առաջին փուլում մեզ մոտ հաշիվը դարձավ 2-2 հավասար։ Սա շատ լավ է, նշանակում է, որ պայքարը մտնում է։ Այս շարֆը այնքան է ինձ խանգարում, բայց ձմեռը ցուրտ է։ Սա նշանակում է, որ պայքարը մտավ թեժ փուլ, իսկ մենք տեղափոխվում ենք երկրորդ փուլ։ Գնացինք։ Բացատրեմ երկրորդ փուլի կանոնները։ Երկրորդ փուլում մենք կրկին երգում ենք, բայց այս անգամ իրենց տաղանդը ցուցադրելու են այն մարդիկ, ովքեր որ առաջին փուլում չեն հասցրել ցուցադրել իրենց տաղանդը։ Այսինքն տվյալ դեպքում Ալեքսանդրան եւ Անին փայլելու են իրենց երգելով, բայց այս անգամ, այո, բայց այս անգամ մենք երգելու ենք արտասահմանյան երգացանկից ու կրկին պիտի խաղանք ենթափուլային խաղ, որպեսզի կարողանանք ընտրել երգերը։ Իսկ երկրորդ փուլում ենթափուլային խաղը կոչվում է երգաշարեր։ երգաշփոթ։ Բացատրեմ երգաշփոթի կանոնները։ Միաժամանակ հնչում է 5 երգ։ Կարելի ասել այսպես երաժշտական մայրաքաղաքային աղցան, էլի, որ ամեն բաղադրիչներից կան, այստեղ բոլոր երգերը կան։ Մենք պիտի կարողանանք առանձնացնել։ Կրկին ձեռք բարձրացնելով ես ասեմով, ասում եք որ երգն եք գուշակել եւ մենք ուղղակի հանում ենք այդ երգը այդ սալաթի մեջ։ Սալաթի մեջից էլի, այսպես։ Ինգրեդիենտը հանում Այո, ենք։ այդ ինգրեդիենտը հանում ենք։ Եթե պատրաստ եք, սկսենք, բայց մինչև սկսելը ես ձեզ ներկայացնեմ երկրորդ փուլի երգերը։ Ուշադրություն։ Ունենք հետաքրքիր երգեր ABBA Happy New Year եւ Sia Snowman։ Եւ մենք սկսում ենք երգաշփոթ փուլը։ Գնացինք։ Շատ հայտնի նոր ամանորյա երգ։ Մի հատ կարանք ասենք, Հա, Ստոպ։ Գարիկ Սոնա, Ամանոր։ Այո, Ամանոր է։ էնում Ամանորն է, Հա, Գարիկ բայց Սոնա, էն այո, չի կա այս երգը, մեկ միավոր, հանեք խնդրում եմ այս երգը։ Ես լրիվ ուրիշ բան էի հասկացել։ Էլիշ տոնածառ, Ռիփսիմեն իրականում ավելի շուտ ասաց։ Բայց ասեք, Թաթա ես Սիմոնյան Էլիշ տոնածառ առանց պապ։ Թաթա Սիմոնյան Էլիշ տոնածառ առանց պապ ունենք, այո, 1-1 է, ասեց, բայց ցածր ասեց, բայց հաշվում ենք։ 1-1 է հաշիվը, շարունակում ենք։ Ես Անի? ասեմ Last Անգլերեն։ Christmas։ Ունենք Last Christmas տարբերակը։ Ունենք Last Christmas տարբերակը, 2-1, շարունակում ենք։ Այս ասեմ։ Ասա։ Happy, հա, happy New Վայ, մոր։ Ասա։ Jingle Jingle Bells-ներ, այո, Jingle Jingle Bells, լավ, ճիշտ է, ունենք Jingle Bells-ը, 2-2 է հաշիվը եւ վերջինը։ Sometimes I see ABBA Happy New Year։ Ճիշտ է, ABBA Happy New Year, այո։ Կրկին 3-2 հաշվով հաղթում են Անին եւ Դավիթը եւ կրկին ընտրում եք դուք։ Անի, խնդրեմ։ ABBA-ներ եւ Եվ Սիան։ ABBA-ն։ ABBA-ն։ Այո։ Հրաշալի է։ Ամենասկզբում Դավիթը ասաց, թե Անին, Ես թե ասացի, հա։ Դավիթը ասաց։ Ահա, խնդրեմ, տեսակ, եկավ ABBA-ն իրա ոտքով այսպես տոտիկ տոտ դնգլ դնգլ եկավ հասավ ձեր թիմին։ Խնդրեմ, երգահարթակը ձերն է, սկսում եք դուք, Անի, մենք ծափարում ենք ու ոգևորում։ Անի, ձեր գլխի աստղերի միջանոց այդ տոնական տրամադրությունը շարունակում են ապահովել մեզ համար։ Իմ մանկության երգերից մեկն է սա իմ ջայլած։ No more champagne and the fireworks are through. Here we are, me and you, feeling lost and feeling blue. It's the end of the journey. The morning seems so grey, so unlike yesterday. Ճիշտ է։ Now it's time for us to say Happy New Year, Happy New Year. May we all have a love now and then of a world where every neighbor is a friend. Happy New Year, Happy New Year. May we all have our to try. If we don't, we might as well lay down and die. You and I, you and I. Բրավո։ Եվ այսպես պրոֆեսիոնալ մեծ թենիսիստը իր թիմին բերեց, ես այսպես ձեռքերով սենց անեմ, մոտավորապես տեսեք քանի միավոր է։ 3 points։ 3 միավոր, Goes 3 to- points goes to Anne's and Dave's team. And now we're gonna try something new with Alexandra Grigoryan. Okay, եկեք ծափարենք Ալեքսանդրային եւ երգահարթակը տրամադրենք նրան։ Խնդրեմ։ Ձենս կուկա նորմալ։ Կուկա, կուկա։ Don't cry, snowman, nothing for me. Who'd catch a tears if you can't catch me, darling? If you can't catch me, darling. Okay. Cry, snowman, don't leave me this way. A puddle of water can hold me close, baby. can hold me close, baby. Գնաց։ I want you to know that I never leaving, 'cause I miss the snow, it helping me freezing, yeah, you are my home, my home for a season, so come on, let's go, let's go below zero and hide from the sun. I love you forever, we will have some fun. Yes, let's hit the north pole and live happily. Please don't cry no tears now, it's Christmas, baby, my snowman and me. My snowman and me, baby. Բրավո։ Ապրես Ալեքսանդրան։ Ապրի իմ չեմպիոնը։ Ալեքսանդրան աշխարհի չեմպիոն դարձել է երիտասարդների, մեծահասակների Եվրոպայի չեմպիոն դարձել է, այսօր էլ դարձավ կարաոկեի չեմպիոն, որովհետև առաջինն էր, որ թիմին բերեց 6 միավոր։ Ծափահարում ենք։ Ես ուզում եմ, որ գալիք տարին, քանի որ դուք բոլորդ սպորտսմեններ եք, ուզում եմ գալիք տարին սպորտի ոլորտում, գիտեք, ոնց ասեմ, երբ որ դու գնում ես սուպերմարկետ, մեծ մեծ սայլակով ես, չէ, առևտուր անում։ Ուզում եմ այ դրա չափ ոսկե մեդալներ լինեն։ Շնորհակալ եմ շատ։ Որ տանը տեղ չլինի։ Որ մի հատ մեծ տուն առնեք, այդտեղ էլ ոսկե մեդալներ լցնեք։ Այդտեղ էլ տեղ չլինի։ Այդտեղ էլ տեղ չլինի։ Ստիպված հրապարակում դնեք այդ բոլոր մեդալները։ Այո, իսկապես պետք է սպորտսմենների կողքին լինել, ոգևորել, որովհետև նրանց հետ միասին դու եւս ապրում ես ու տանջվում ու իհարկե տառապում, որպեսզի նրանք հաղթանակեն, որովհետև նրանց հաղթանակը նաև մեր հաղթանակն է։ Եվ իհարկե ես ուզում եմ ամփոփել երկրորդ փուլի հաշիվը։ Երկրորդ փուլում մեզ մոտ հաշիվը ունի հետևյալ պատկերը. 5-8 հաշվով առջևում են Ալեքսանդրան և Ռիփսիմեն, ծափահարում ենք, ոչինչ դեռ չի ավարտվել, ամեն ինչ դեռ առջևում է, որովհետև մենք ունենք երրորդ փուլ։ Գնացինք։ Բացատրեմ երրորդ մեր վերջին փուլի կանոնները։ Երրորդ փուլում երգում ենք, բայց այս անգամ, սիրելի դիտողներ, մենք տեսնելու ենք սպորտսմենների դուետ, բայց ոչ թե մրցութային դուետ, այլ երգային դուետ։ Երրորդ փուլում մենք կրկին երգելու ենք, բայց փակված բառերը փոխարինել ենք էմոջիներով։ Դուք պետք է գուշակեք էմոջիները, դրանք վերածեք բառի և իհարկե երգեք։ Բայց որպեսզի մենք կարողանանք խաղալ մեր երրորդ փուլը, պետք է խաղանք ենթափուլային խաղ, որը երրորդ փուլում կոչվում է Հաստատ կա։ Հաստատ կա, ուղղակի երևի ես չեմ հիշում։ Բացատրեմ կանոնները։ Ես ասում եմ երգային բառ։ Դուք այդ երգային բառով ըստ հերթականության երգում եք և այն թիմը, ում երևակայությունը սպառվում է առաջինը, պարտվում է։ Կարող եք օգտագործել նաև թարգմանություններ, օտար բառեր, բնականաբար համարժեք։ Երրորդ փուլում առանձնացրել ենք ձեզ համար, իմ շատ սիրելի հյուրեր, հետևյալ երգերը. Թաթա հին տարի և Թաթա նոր տարի։ Երկու երգ ունենք, երկուսն էլ Թաթայից է։ Չգիտեմ ով որ տարբերակը կընտրի, բայց ամեն դեպքում։ Իսկ երգային բառը, որը առանձնացրել ենք ձեզ համար, մեծ սիրով կուզենայի ասել սիրտ, բայց սիրտը չէ, երրորդ փուլում մենք ձեզ համար առանձնացրել ենք տուն բառը։ Սկսում եք ավելի քիչ միավորներ ունեցող թիմը, դուք եք սկսում, խնդրեմ։ Տուն բառով երգ, որտեղ կա տունը, կարող եք նաև հոլովել, տան, տնի։ Come home for Christmas. Come home for Christmas. Նաև կարող եք Coming home for Christmas. Okay, բայց կարող եք օգտագործել նաև ոչ ամանորի հետ կապ ունեցող երգեր։ Այդպես Խնդրեմ։ Համեցեք, ռիփ։ Չէ, պիտի ասենք, ոնց չէ։ Կլինի շտանգահանել։ Կարմիր։ Հիշում եք, Արաբոն Իսպիրյան մի հատ երգ ունի։ Ո՞րը։ Կարոտել եմ Տունի հայրենի, ահա, հաշվում ենք, մտածեք այս ընթացքում դոմ, հոմ, Էլի։ Այո։ Coming home again and do you think about me lonely? Ով է Այդ երգում։ ում երգն է, ես չեմ մտաբերում։ Հոմը։ Coming home again. Full House-ի երգը։ Ա, բանը, Kanye West։ Kanye Kanye West. West, okay, okay, okay։ Homecoming երգի Homecoming, անունը։ Okay։ Խնդրեմ։ Մեր տուն, ձեր տուն մոտիկ մոտիկ, կապել ես դու կարմիր գոտի։ տոտիկ։ Ահա, խնդրեմ։ Սա Երևանն է, այստեղ դու տանն ես։ Ուր քեզ սիրում են, դեռ չեն մոռացել։ Այո։ Ահա։ Ալեքսանդրա, Գյումրին։ Գյումրին վերք ունի։ Բայց այդտեղ տունը չկա։ Արեք մենք Գյումրին տուն ունի։ Գյումրին տուն Լավ, ես այս տարբերակը հաշվում, քանի որ ամանորը որպես Գյումրին ձեր տուն, ես հաշվում եմ Գյումրին, այս Դե տարբերակը որ հաշվում մենք եմ։ էլ Երևան, Ասա։ ասա։ Երևան, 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 գնալու Երևան։ Երևի տունը կա, չգիտեմ։ Կա մեջը, կա։ Աղջիկի ավարի մասին երգ։ Խնդրեմ։ Գյումրի մասին։ Երևան իմ տուն։ Երևան, Երևանը տուն տեղ չէ։ Տուն ուր Տեղ չէ։ Շենք չէ։ Երևանը մենք Հա ենք։ բառը չգիտեմ, ես Ոչ, ասա, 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 Երևանը տուն ու շենք չէ։ Ունենք այս տարբերակներ, ունենք։ Չեմ հիշը вообще։ Մի հատ ռուսերեն կա, անունը չեմ հիշում երգի, հենց դոմ ա կոչում։ Դոմ, դոմ, դոմ։ Где же ты, наш милый дом։ Մի հատ երգ կա, ես էլ եմ հիշում։ Չեմ հիշում անունը, բայց երգի։ Բայց Հենց ես էս էլ դոմ ա չգիտեմ ում կոչում երգն է։ ինքը հենց էլ։ Տուն ունեմ ես երկնքի մեջ արև։ Ես էլ եմ հաշվում եմ տարբերակը, դա չի Դա, հարցը։ դա, դա։ Լավ, մենք այս տարբերակը հաշվում ենք, բայց պիտի անպայման եթերից հետո ինձ ասես, որ Շատ հետո լավ։ ինձ կոմենտներում Այո, իհարկե։ նոր տարվա Պարտապակում Նատաշն դեմ Хорошо։ Ռիպ, հիմա ձեր թիմի հերթն է կրկին, բայց քանի որ պիտի ասեք, ես ստիպված եմ հաշվել։ Տուն բառով այնքան երգեր կան, այնքան երգեր։ 1, Вообще։ 2, 3, 4, 5, 6, Չգիտենք։ 7, ափսոս, Կներեք։ ափսոս, Ռիպ Սիմեն եւ Ալեքսանդրան տուն բառով երգեր չեն հիշում, բայց սիրելի դիտողներ, դուք կարող եք գրել կոմենտներում ինչքան երգեր որ դուք եք հիշում, գրել կոմենտներում, գուցե կան երգեր, որ մենք էլ չգիտենք։ Եվ քանի որ կրկին հաղթում եք, այս անգամ նորից ընտրում եք դուք, խնդրեմ, որ երգն եք ուզում ընտրել։ Կարանք տարբերությունը տեսնենք որն է, ես Տարբերությունը հին տարին անցավ գնաց մի օրվա պես, նոր տարի է, նոր տարի։ Նոր տարի է։ Թողեք մեզ էլի։ Նույն երգը չի։ Չէ, անկեղծ չէ։ Լավ, նոր տարի, հա։ Նոր տարին, հա։ շատ լարի։ Սկսում են Դավիթը եւ Անին, մենք առաջինը լսելու ենք Դավիթի եւ Անիի դուետը, խնդրեմ։ Պայծառ ու վառ, լույս է սիրուն, դրսում ձմեռ, ներսում գարուն, նորից անհոգ, հինդուց ծիծաղ, նորից երգեր, պայծառ ուրախ, պայծառ ու վառ, լույս է սիրուն, դրսում ձմեռ, ներսում գարուն, նորից անհոգ, հինդուց ծիծաղ, նորից երգեր, երգեր ուրախ։ Երազներ, երազանքներ ու ամեն ինչ, հուշ դառնալ, անցան գիշեր, տարին գալիս, տարիներ, գալիս եք դուր հեռուներից ու նորից գնում եք հեռուներ։ Հին տարին անցավ գնաց մի օրվա պես, նորից նոր տարին, նորից ուրախ հանդես, ձմեռ պապ, դու Անուշիկ ու նորից ես, շնորհավորում ենք, շատ ենք սիրում ձեզ։ Գնաց մի օրվա պես, նորից նոր տարին, նորից ուրախ հանդես, ձմեռ պապ, դու Անուշիկն ու նորից ես, շնորհավորում ենք, շատ ենք սիրում ձեզ, շնորհավորում ենք, շատ ենք սիրում ձեզ։ Ախ, Դավիթը, ախ։ Պարտով հենց որ ուղղակի երգեց ես երգի իր նոր տարբերակը, ոչ մեկը չէինք լսել։ Ավելին ասեմ, սա Դավիթի չխմած տարբերակն է այս երգի, ես պատկերացնում եմ խմած տարբերակը։ Ապրեք երկար և ամենուր, որտեղ լինեք, եղեք ամուր, նորից երգ ու նոր տարին, թող կատարվի լավ, լավ ու բարին, ապրեք երկար և ամենուր, որտեղ լինեք, եղեք ամուր, նորից երգը ու նոր տարին, թող կատարվի լավ ու բարին։ Երազներ, ամեն ինչ, ուժ դառնալ անցած գիշեր, տարիներ, գալիս եք դուք հեռուներից ու նորից գնում եք հեռուներ։ Տարի անցավ գնաց մի օրվա պես, նորից նոր տարի, նորից ուրախ հանդես, ձմեռ պապ, դու Անուշիկ ու նորից ես, շնորհավորում ենք, շատ ենք սիրում ձեզ։ Հին տարի անցավ գնաց մի օրվա Ես մոտավորապես պատկերացնում եմ ձեր ընկերական հավաքույթները ոնց են անցնում։ 4 միավոր Անին ու Դավիթը իրենց դուետով բերում են իրենց թիմին, բայց մեզ բերում են շատ ժպիտներ ու լիքը երջանիկ պահեր։ Հերթը հասավ։ Հերթը հասավ, այո, ձեր թիմին։ Խնդրեմ Ալեքսանդրային ու Ռիփսիմեին բարձր ծափարում ենք ու երկարթակը տրամադրում նրանց։ Գնացինք։ Այս պատկերացնում ենք, որ հենց նոր բաժակներ։ Պայծառ ու վառ լույս էր սիրում, դրսում ձմեռ, ներսում գարուն, նորից անհոգ, խինդ ու ծիծաղ, նորից երգեր, դեմքեր ուրախ։ Պայծառ ու վառ լույս էր սիրում, դրսում ձմեռ, ներսում գարուն, նորից անհոգ, խինդ ու ծիծաղ, նորից երգեր, դեմքեր ուրախ։ Նոր տարի է, նոր տարի, ձյուն անուշիկ իմ բարի, էս գիշեր մեր տուն արի, էս ծառը զարդարի, էս գիշեր մեր տուն արի, տոնածառը զարդարի։ Նոր տարի է, նոր տարի, ձյուն անուշիկ իմ բարի, էս գիշեր մեր տուն արի, տոնածառը զարդարի, էս գիշեր մեր տուն արի, տոնածառը զարդարի։ Դուք հասկանում եք, այսքան տարի թաթար օղակին։ Նույն երգը հին տարիով ու նոր տարիով հենց նոր եմ բացահայտել ես։ Ահ, չեմ հավատում։ Երազներ, երազանքներ ու ամեն ինչ փուշ դառան անցած գիշեր։ Տարիներ գալիս եք դուք հեռուներից ու նորից գնում եք հեռուներ, հեռուներ։ Բաժակներ լիքնելի, առանց տարբեր ոսկրի, առանց ուրախ երգերի, նոր տարի ոսկրի, էլի առանց ասես հարսանիք առանց հաց, առանց փեսա, առանց էլի տոնածառ առանց պապ, ձմեռ պապ, ձմեռ պապ, ասես հարսանիք առանց հաց, առանց փեսա, առանց պապ։ Բրավո! Ոայ, եկեք մի հատ գրկեմ, ես գրկում եմ ձեր համար։ Ու մեր ջարդված դեկորների համար։ Ես անկեղծ եմ ասում, մինչև կասեմ քանի միավոր իրականում վաստակեցին Ռիփսիմեն և Ալեքսանդրան, ես հենց այսօր, հենց այս տաղավարում ու հենց այսօր առաջին անգամ հասկացա, որ թաթար ուղղակի նույն երգը վերցրել է մի անգամ երգում է հին տարին, մի անգամ նոր տարին, ունտեղ մի քանի բառ է փոխած, հասկանում եք, Կրկներքն է մի քիչ փոխած։ Ես Մենակ մենակ։ Իսկ Ռիփսիմեն և Ալեքսանդրան իրենց թիմի համար վաստակում են 5 միավոր։ Մենք ձեզ ծափահարում ենք ու ժամանակը եկավ, որպեսզի մենք ամփոփենք հաշիվը երրորդ փուլի։ Իսկ երրորդ փուլում հաշիվը հետևյալն է. 9 և 13 հոգուտ Ռիփսիմեի և Ալեքսանդրայի։ Ծափահարում եմ, շնորհավորում եմ մեզ և իհարկե շնորհավորում եմ բոլորից, նախ գալիք 2026 թվականի կապակցությամբ և իհարկե շնորհավորում, որպեսզի հաղթանակները լինեն շատ ու շատ, սիրելի դիտողներ։ Իսկ վերջում, որպես ամփոփում, ուզում եմ, որպեսզի դուք ձեր մաղթանքը ասեք բոլորին, մեր հայրենակիցներին, հայերին և առհասարակ մեզ դիտողներին։ Ինչ եք Առողջություն եմ մաղթում, ամենակարևորն է դա։ Խնդրեմ։ Ինչ ասեմ, էլի առողջություն, թե առողջություն ասես։ Առողջություն ասի։ Ցանկանում եմ, որ սիրենք իրար ու ինձ թվում է, էդի շատ կարևոր է այս պահին, որ չկռվենք, բոլոր մեր թերություններով, դրական կողմերով, բոլորս իրար հարգենք, սիրենք և ուզում եմ, որ գալիք տարին շատ ավելի հաջող տարի լինի Հայաստանի և բոլոր հայ մարդկանց համար։ Շնորհակալ եմ։ Առողջությունը մաղթեցինք, սիրեցինք, մեր բանակին խաղաղություն և ամենակարևորը, որ մենք մարզիկներով նստած ենք, լիքը առատ ոսկի մեդալներ բերեն Հայաստան։ Ինչպես խոստացել էինք, տունը տեղ չանի։ Ալեքսանդրա։ Ես էլ եմ կարծում, որ ամենակարևորը խաղաղությունն է։ Ցանկանում եմ բոլորին հաջող տարի լինի ու բոլորի նպատակները իրականանան։ Այո։ Իրականում, սիրելի դիտողներ, առհասարակ այս գործունեության ընթացքում, երբ խոսում ենք Ամանորի մասին, բոլորի ցանկությունը մեկն է, որպեսզի լինի խաղաղություն։ Ես ևս միանում եմ այս բարեմաղթանքներին և ուզում, որ գալիք 2026 թվականում ամենակարևորը լինի խաղաղության ու առողջության տարի։ Եթե այս երկուսը լինեն, վստահ եմ, որ բոլորը, թե արվեստագետները, թե սպորտսմենները և առհասարակ բոլորս կկարողանանք աշխատել, ստեղծագործել լավ ու բարի միջավայրում։ Իսկ ձեզ ուզում եմ ասել, որ մնացեք մեզ հետ, շնորհավորել ձեզ եւս, ու մենք պիտի երգենք մեր վերջին երգը որպես ամփոփում, որպես տարվա ամփոփում, մենք ունենք վերջին երգ, բայց այս անգամ ես պատիվ ունեմ երգելու մեր 4 մարզիկների հետ միասին։ Խնդրեմ։ Այսպես ֆուտբոլի թիմի պես։ Օ, ուշադիր։ Տոնածառի լույսը վառվելու է լույս։ Ես այս երգը չգիտեմ։ Հույսը վառվելու է լույս, շողշողացող իմ սիրտը լցվելու է լույս, զանգերի հետ ծաղիկս լցվելու է լույս, էն ում աման, աման, աման օրն է, նա հենց իմն ու քոնն է, թող լույսով բոլորեն օրը զարդարեն, էն ում աման, աման օրն է, նա հենց իմն ու քոնն է, թող սիրով բոլորն էլ կյանքը զարդարեն։ Սա առիթ, որ սովորենք այս երգը, որտեղ ես առաջին հեքիաթների դռները բացվել։ Բացվելու է, լու է, երազանքս այնտեղ մեզ սպասելու է, լու է, այ Հայաստանի սիրտը փայլելու է, լու է, ամեն մի հայի հասնելու է, լու է, էն ում աման, աման օրն է, նա հենց ինքն ու քոնն է, թող լույսով բոլորն է, օրը զարդարեն։ Նա հենց ինքն ու քոնն է, թող սիրով բոլորն է, կյանքը զարդարեն։ Վայ, այս երգը ուղղակի ստացանք։ Ապրեք, մերսի։ Ավելի հեշտ երգ չկար կյանքում։ Բայց իրականում այս երգը ես չէի լսել։ Դուք անպայման միացրեք, լսեք, դիտեք Go Sport, եղեք մեր հետ միասին, ոչ միայն 2025, այլ նաև եկող 2026 թվականին մեզ մոտ արդեն տրամադրությունը վառ է, կհանդիպենք։ Կարաօկե 963, երկու թիմ, 4 ձայն ու տարբեր ոճերի երգեր։ Փոփ, ռոք, ռեփ, շանսոն, հայկական։ Երգիր մեզ հետ YouTube-յան եթերում։